Բարի ողջույն, սիրելի ազգակիցներ, Վարդանանք ծրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր մենք շարունակելու ենք մեր դարդ ողպալ, ինչպես ասում են, նյութը դարձյալ դերևս նույնն է, ինչ որ անցյալ հաղորդման ընթացքում էր, այսինքն ոչինչ պատահական չի լինում եզերքում, ամեն ինչ շահ կապված է իրար հետ։ Եվ եթե ընդունենք, որ եզերքը մի հսկայական գործող միտք է, ուրեմն մարդ էակը նույնպես մտածող էակ է, Աստուծո տրված շնորհով, հոգու և մտքի, դեպաբար յուրականչուր ազգ նույնպես պետք է որ ունենա իր մտածողության համակարգը։ Եվ դա այդպես է, մանավանդ այն ազգերը, որոնք սկզբնական ազգեր են, իսկ ինչ վերաբերում է հայ ազգին, որպես սկզբնական ազգ, որպես եդեմի ազգ, բնական է, որ չէր կարող չունենալ իր ազգային մտածողության համակարգը։ Սակայն, երբ նայում ենք մեր այսօրվա կարծությանը, թվում է, թե մենք կորցրել ենք այդ համակարգը, մտածողության այդ համակարգը։ Եվ այդպես ճշմարություն կա սրա մեջ, որովհետև շատ վաղնջական ժամանակներից է գալիս այս ազգը, ու թերևս տարերի ընթացքում կործվեց շատ բան։ Հիմա ինչ տեղի ունեցավ, եկավ, հասավ 21-րդ դար, այմա փոխում է տիեզերական իոնը, նոր իոն է սկսվում տիեզերական, իսկ մենք կանք այսօր եկել հասել ենք այդ դռանը, որ ինչպես բազմիցս ասել եմ ձեզ, սիրելիներ, մեր դարաշրջանն է, Ջեղուսի դարաշրջանն է, և դուրը համեր առջևում է, մենք պիտի բացենք այդ դուրը և մտնենք ներս, բայց կարծես թե վերջին եկել ու խռովել ենք, թիկունք ենք դարձնում։ Պատճառը երևի, որ իսկապես կորցրել ենք մեր մտածողության համակարգը։ Բայց հույսը միշտ կա, ասում են հույսը հշտերի քույրն հավատարի, կա, և ինչու կա, մանավանդ, որ այսօր կան մարդիկ հայության մեջ, որոնք որ գիշեր մտածում են ու զբաղվում են ուսումնասիրություններով, փորձում են վերագտնել այդ կորցրած համակարգը, որը անգնահատելի աշխատանք է անշուշտ։ Փառք տիրոջ, դուք լավ հիշում եք, որ մենք Լոս Անջելոսում միասին Վարդանանքի հաղորդաշարերի հավաքների ընթացքում հավաքում էինք մարդկանց, մտավորականների, գիտնականների, փորձում էինք բերել արմատները հասկանալ իրությունը իսկ բոլորի, բայց փառք Աստծո, Հայաստանում այսօր կան շատ ավելի մեծ թվով մարդիկ, և ինչպես ասացի ձեզ անցյալ անգամ, մարդիկ, որոնք այսօր օրնի բուն ջանում են գտնելու մեր ուղին, որը մենք պիտի քայլենք սրանից հետո, գտնել այդ համակարգը մտածողության, իսկ սա ինքնին արդեն ասում է, որ հույս կա, քանի որ եթե դա տեղի չունենար, եթե այդ մարդիկ չլինեին, որտեղ դա այլ պատահական չէ, որ այդ մարդիկ ծնվում են, կամ այդ մարդկանց մտքով անցնում է անել բաներ, որոնք իրենք պետք չէ, որ անեին, իրականում իրենց մասնագիտությունն էլ չի հաճախ, այնտեղ կան մարդիկ, որ Սուրեն Այվազյան կար, որ սկսեց նոր, առաջինը սկսեց խոսել, քաջություն ունեցավ, մարդը կապ չուներ նյութի հետ, ինքը կարծեմ ինժեներ էր, ինչ էր, ինչ էր, ինժեներ էր Սուրեն Այվազյանը, երկրաբան էր, բայց ինչ եղավ, մարդուն տես իր մասնագիտությունից դուրս անկապ, ինչ որ թվում է, թե անկապ, մղում և շատ-շատերի մոտ նրանից հետո, իզա նշանակում է, որ կա անհրաժեշտությունը դրա, և եթե կա անհրաժեշտությունը, ծնվում են այդ մարդիկ, իսկ եթե ծնվում են այդ մարդիկ, ուրեմն հույս դեռ կա, այսինքն սկսվել է որոշակի գործընթաց, պրոցես։ Շատ լավ, ուրեմն այսօր մենք գտնվում ենք այդ մարդկանցից մեկի տանը, մենք հյուրն ենք այսօր Կարլեն Ավետիսյանի, հիմա ես ձեզ ներկայացնեմ մեր սիրելի Կարլենին, ուրեմն Ավետիսյան Կարլեն Կարապետի, ծնվել է Երևանում, որտեղ ես ծնվել? Ես Արտիկի շրջանում եմ ծնվել։ Արտիկի շրջանում, որ թվականը? 40 թվականին։ Չեմ գրել ես ծնվել։ Ոչինչ։ Ծնվել է 40 թվականին Արտիկի շրջանում, բնիկ Ղարսեցի է, հայրը Ավետիսյան Կարապետ Ապեսի, մայրը Ավետիսյան Աստղիկ Միսակի,
Ավարտել է նախ Երևանի Պանոս Թերլամեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, որից հետո Երևանի գեղարվեստատերական ինստիտուտի կիրառական արվեստի բաժինը, աշխատել է հուշարձանների պաշտպանության վարչությունում որպես նկարիչ վերականգնող, ռեստավրատոր, ապա դասավանդել է Պանոս Թերլամեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում, ներկայումս դասավանդում է Երևանի գեղարվեստի ակադեմիայում, դոցենտ է, ունի երկու հրատարակված գիրք և բազմաթիվ չհրատարակված գրքեր, որ սպասում են լույս ընծայման Աստծո կամքով։ Հրապարակել է բազմաթիվ գիտական հոդվածներ և հոդվածաշարեր Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի լրաբեր հանդեսում և մամուլում ընդհանրապես 1960-ից ի վեր մասնակցել է նախկին համամիութենական և հանրապետական գրեթե բոլոր ցուցահանդեսներին գեղանկարչական և գոբելեն աշխատանքներով, մինչև ողն ու ծուծը հայ է։ Այսքանը ասենք, առայժմ սիրելի Կարեն, և մնացյալը թողենք քեզ շարունակելու, եթե բան ունես ասելու քո մասին, ախ ներկայացնենք քեզ ուսումս։ Վարդան ջան, ուղղակի ներկայացրեցիր մոտավորապես ինչով եմ զբաղվել, բայց իմ ամբողջ իսկապես գիտակցական կյանքում ես զբաղվել եմ արվեստով և միշտ մտահոգություն ա եղել իմ առաջ այդ մտահոգությունը եղել է, թե ընդհանրապես ինչ ծագում կա, ինչպիսի խնդիրներ կան հայկական հայի հետ կապված, և որ երկար տարիներ աշխատում էի հուշարձանների վերականգնման արվեստանոցում որպես նկարիչ, միշտ առնչվում էի, ամեն օր առնչվում էի հուշարձանի հետ, և ես մարդանում էի այնտեղ հուշարձանում, իսկապես ինձ մարդ էի զգում, և անդադ մտահոգություններ առաջանում, թե ինչպես է սարքվել կամ ինչպես են հնարվել այս ճարտարապետական կոթողները, ինչպիսի գեներալ ձայն էին նախագահ ձայն սկզբունքներ է եղել, որով այսպիսի հոյակապ տաճարներ են կերտել։ Այդ խնդրի պրպտումների, այդ փնտրումների ընթացքում էր, որ մի օր ծնվեց այդպիսի գաղափար, թե սկսել այդ քայլը ճանաչելու, գտնելու այն մոդուլային, այն մոդուլը, որով այն գաղափարը, որով հնարվել են, ստեղծվել են այդ ճարտարապետական կոթողները։ Եվ այդ առումով այդ փրպտումները 75 թվականից է սկսվել, և որոշակի արդյունքների հասա, և առաջի հրատարակություն ուղարեցի, հենց այդ նախագծման մեթոդի մասին էր, որ լրաբերում հրատարակվեց, և խնդիրն ինչումն էր, որ մեր ճարտարապետական հուշարձանների մասին կա այն կարծիքը, որ նրանք սարքվել են որոշակի մոդուլային սիստեմով, այդպես ընդունված գիտության մեջ, որը գալիս է Վիտրուվիից դեռևս, որ մոդուլային համակարգով էր այդ գտնվում համաչապությունը և սիստեման, կամ սարքվել են փոքրիկ կոթողներ, և դրա հիմա վրա մարկետ ա եղել, այդ մարկետի հիմա վրա պատրաստվել է արդեն հուշարձանը։ Այդ խնդիրը կարծես թե չէր բավարարում այն հասկացություններին կամ այն տվյալներին, պատմական աղբյուրներից եկած տվյալներին, որ եղել են ծեսեր, կանոններ, այդ հիմնադրման կանոններ ա եղել, եկեղեցի հիմնադրելու կանոն ա եղել, նրանց կետերը, որ պիտեղ ապաշխված լինեին, կապված էին պաշտամունքային արարողությունների և նույնիսկ առաքյալների հետ, այդպես են կա ու գծագիր, մանդակուն ու այդպես գծագիր կա, որտեղ ցույց է տալիս, որ հուշարձանի կամ եկեղեցու որ կետը, որ առաքյալին է համապատասխանում, այդպիսի ծեսեր կան։ Հետևաբար, ուրեմն նախագծման խնդրում պետք է լիներ ինչ-որ մի կուռ գաղափար, որը ինքը ծներ է ամբողջ երևի համաչապական սիստեմը, նրա կառուցման եղանակները պիտի ծներ։ Այս խնդրի մտորումներն էր, որ մի օր արթնացավ կարծես իմ մեջ աստվածային նախախնակության, կարելի ասել 25 տարի առաջ, չէ՞, կարծես 75 թվականից։ Եվ այդ փնտրումների ընթացքում եկա այն համոզմանը, որ մեր բոլոր հուշարձանները անկախ դարից, ժամանակից ու չափից ու ձևից մեկ նախագծման մոդել են ունեցել, մարկետ են, այսինքն ոչ թե մարկետ, այլ նախագծման մեթոդ են ունեցել։ Այդ մեթոդով ես փորձարկել եմ տարբեր տիպի կառույցներ կառուցել, ասենք այս տիպի կառույց, որի վրա այս առաջացած բոլոր կետերը բացարձակ ճշմարտություններով, թվերի ճշմարտությամբ համընկնում են իրար։ Հետևաբար ցանկացած տիպի կառույցը ես մտածեցի, որ պետքա լինեն այդ խնդիրը բացատրող, ասենք ապահովի այդ ամեն ինչը։ Ասենք այս տիպի կառույց բացարձակ նույն կետերն են, նույն գծագիրն է, և այդ նույն գծագիրը այս տիպի կառույցը կառուցում էր նույն չափերով, նույն խնդիրները մեջը պահպանված համաչապական։ Տարբերությունն էր, որ ես ասենք այս գծագրի մեջ կիրառում եմ ուղղակի տվյալ կառույցի առանցքային երկարությունը, առանցքային երկարությունը, այսինքն արևելք, արևմուտք,
առանցքի չափն են վերցնում, որպես չափի միավոր, իսկ ընդհանրապես ընդունված է մոդուլային համակարգ, որ ամենափոքր մասն են գտնում։ Կառույցի ամենափոքր չափը, որից ասենք բազմապատկելով ստանում են մյուս չափեր, այստեղ այդպես խնդիր չկա, այստեղ ստացվում մի գծապատկեր, որը ինքը ցույց է տալիս բոլոր չափերը, նույնիսկ պատի հասնությունները, սույնի հասնությունը։ Շատ լավ, նայիր Կարեն ջան, սիրելիս, մենք մեր զրույցներից ելնելով եմ ես ասում, դու նախ ուրեմն փորձել ես, այսպես անենք, աշխարհ ստեղծման մոդելը գտնել, մոդելը երկրաչափական ձևերի մեջ եւ թվային ձևերի մեջ, այսպես է։ Այդպես է, բայց ես ուղղակի որից հետո սա տեղադրել ես մեր ճարտարապետական կոթողների հուշարձանների հատարակների վրա եւ Զվարթնոցի պարագային ստացել ես կատարյալը, համընկնողը, Նացիալի պարագային ստացել ես դարձյալ համընկնողը, քիչ թե շատ մասամբ։ Չէ, համընկել են բացարձակ, ուղղակի հետարքրությունը ինչու՞ նա Զվարթնոցի, ես հատակագծ ձերը, որ ես ասենք կառուցել եմ, տարբեր տիպի, տարբեր ժամանակների կառույցներ եմ ստեղծել, որ ես ուզում եմ ստուգել, եթե այդ մոդելը, որ ես կառուցել եմ, արդյոք բոլորի համար նույնական է։ Հրաշք, հիմա դες Զվարթնոցի պարագային, հիմա որ ցույց տաս սա, Զվարթնոցի պարագային փաստորեն ստացվել է այնպես, որ Զվարթնոցի հատակագծում եւ Զվարթնոցի կառույցի չափերի մեջ արտահայտված է աշխարհ ստեղծման մոդելը։ Այսպես է թե ոչ։ Այո, այդպես է, այնտեղ դեռ ավելին է, որտեղ Զվարթնոցը ես համարվում եմ հայ ոգու իմաստության տաճարն է, այն առումով, որ իր մեջ ընդգրկում է այդ բոլոր գիտելիքները, որին մենք կանդրադառնանք հերթականությամբ, թե այդ որ գիտելիքներ, որ ընդգրկվում է Զվարթնոցի մեջ։ Դե արի հիմա ասա դու, ինչպես որ գիտելիքները, որ ընդգրկում են, ասենք տես այս հատակագծերի վերլուծություններն են տարբեր, հիմա այստեղ Զվարթնոցի հատակագծի վերլուծությունն է արված, տեսեք ես Զվարթնոցի հատակագիծը իր ճարտարապետական տեսքով շրջանագիծ է, որի մեջ տեղադրված են 4 կիսաշրջաններ, սույներով են սրանք, սյունասրահ կոչվում, որտեղ կան արձվախորակ 4 կետեր, սյուներ կան, որի վրա կանգնած է երկրորդ հարկը եւ երրորդ հարկը, այսինքն ստացվեց, որ այս նու հայտնի են 4 տարերկների սյուներն են, սրանք 4 տարերկներ են նաեւ, որոնք 4 ավետարանիշների խորհուրդ ունեն նաեւ, եւ այստեղ այդ իրականում այս պատկերը փաստորեն ստացվում ոչ որ կենացար, որտեղ կենացարը մեր ամբողջ զարդամոտյունների մեջ այդպես է, որ կնա 4 տարերկներից է կազմված, 5-րդ տարը հատիկները դրված մեջ է, եւ այդ պատկերը ինքնին կառուցում է կենացար։ Կենացարի գաղափարի մասին բացարձակ լավ մեկնաբանություն ունի ասատրումնացականի զարդարվեր գրքում, եւ այստեղ տվյալ դեպքում Ներսես Կաթողիկոսը այս կառուցին հավելել է մի հատված, որը առաջացել է նրան կերպար, նրան գաղափար։ Իս նուրը հայտնի էր որպես հայ ժողովրդի աշխման զարգացման խորհրդանիշ էր համարվում։ Սիմվոլ էր, եւ դրա համար ճարտարապետության ճակտոնների վրա անգամ քանդակված էին հսկայական չափերի նռներ, եւ զարդագոտին հիմնականում կազմած էր նռներից եւ խաղողի վազից։ Հիմա այս կառուցում փաստորեն ինչ է ստացվում, եթե ես էլի առանցքային երկարությունը վերցնում եմ կառուցումը, նու հայտնի է, որ ես կառուցը ասում են, որ նման չի հայկական մյուս կառույցներին, 7-րդ դարի կառույցների տիպին նման չի, ես ասում եմ, որ սա իր աստծո տաճարն էր, Արամազդի բամբերի, որ հոգիները տանող բերոն էր, եւ նաեւ դրա տաճարի գաղափարն էր, հա, հենց գաղափարը նրանում էր, 7-րդ դարի տաճարը, 7-րդ դարի տաճարը, բայց իրականում հնում այդտեղ լիներ անպայման իր աստծո տաճարը, որ իր ճարտարապետն էր Արամազդի, իսկ ճարտարապետի տաճարը հենց դա պիտի լինի, այդ գաղափարների ծնուն տվողը, ցույց տվողը պիտի լիներ այդ տաճարը։ Հետևաբար Ներսես Կաթողիկոսը 7-րդ դարում, երբ որ արաբական արշավանք էր ու Հայաստանը ամբողջ կոտորվել էր, Դավինա այլունի մեջ էր հեղեղված էր ամբողջ դիակներով, նա կառուցեց մի նես տաճար, սկսեց կառուցել, որ հենց ցույց տա, որ այս ազգը հարատևող է, եւ անվերջանալի մի սենց սիստեմա է սրան մեջ դրած, այդ ոգին անմեռ է եւ հավերժ է։ Դեպի դեպքում այս կառուցի էությունը դրանում էր։ Իսկ ինչն էր այդ էության բնութագրողը, ինչու՞ էր այդ հարատևողը, ինչու՞ն էր հարատևությունը, ինչու՞ էր դա այդպես, հա, ինչու՞ էր դա այդպես, էլի, որտեղ ասենք թե 4 տարերկները անմա են, բոլոր փիլիսոփայությունների մեջ այդպես է, եւ անվերջանալի այդ բոլորը քայքայվող են, վերածող են, բացի 4 տարերկներից, եւ մարդը, բնությունը, բոլոր երևույթները, ծառերը, կենդանիները կազմված են այդ տարերկների 4 տարերկներից, որին գումարված է 5-րդ տարը, որը դրան դարձնում է կենացար։
Այսինքն տաճարը նաև կենացառը հանդես գալիս, որովհետև Աստծո տուն է, Աստծո պաշտամունքային կենտրոն է հանդես գալիս։ Իսկ այս ամբողջը, որպեսզի ես կարողանամ ցույց տամ, թե իսկապես ինչպիսի բնույթ էր կրում, պետք է ես ցույց տամ, ասենք թե աշխարհի աշխարհաճանաչողությունը ինչպես է եղել, եւ այդ աշխարհաճանաչության մոդելը ո՞րն էր, որ կիրառվել է։ Ես ես սկսենք այդ բանան հիմա։ Ես գծագիրը կարծեմ, չէ՞ սկսենք։ Այո, ասենք, ասենք թե սրանից սկսենք, հետո կանդրադառնանք։ Հա, նորից կվերադառնանք։ Աշխարհաճանաչողության աշխարհի բոլոր ծայրերում աշխարհաճանաչողությունը մի գնկալում ունի, որ համատարած քաոս էր, այդ քաոսի ծանջատվեց տարածք, մի կարգավորված համակարգ ստեղծվեց, որը պետքա դրսևորել որոշակի համակարգ, պետքա դա օրինաչափ հաջորդականությամբ ամեն ինչի մեջ պահպանվեր ու իրագործվեր։ Իսկ այդ իրագործումը մենք հետո կտեսնենք, թե այստեղ ոնց է, ասենք առաջարկան այդ 7 օրը, որ կա, 7 օրվա մեջ այդ բոլոր երևույթները և մոլորակները, նշանները և գաղափարնշանները կենտանակերպերի այստեղ ծնվում են և մինչև օրս գործում են դրանք, այսինքն դրանք… 7 օրվա գաղափարը սիմվոլիկ է, մենք խոսում ենք շրջանների մասին։ Դա մենք այդ սիմվոլիկ էր, որոնք ես օրեց օր կառուցում եմ մի զարդամոտիվ, մի պատկեր, որին անվանել եմ մարդու աշխարհընկալումների երկրաչափական մոդել։ Այսինքն սա առաջի օրն է, կարգավորված շրջանը հարեկակի սիմվոլն է, որը կիսվեց Աստծո կողմից մութի և լույսի, այսինքն տրամագիծը դրվեց շրջանի ներսում, շրջանը իգական բնույթ ունի, տրամագիծը արական է, հետևաբար ստացանք մենք և գաղափարական իմաստավորում, իգականի արականի միավորում, և նաև ստացանք, որ շրջանի հարաբերությունը տրամագծին, կամ տրամագծի հարաբերությունը շրջանին, դա արդեն գիտելիք էր, լույս էր, ոչ թե դա այն լույսն էր, որ ցերեկ ու գիշեր, այլ գիտելիքի լույսը տվեց, առաջի լույսը, ու հարաբերությունից մենք գիտենք արդեն շրջանի երկարության պի մասին է խոսքի եւ այլը, որը բառային համակարգում կարող է դառնա արդեն Աստծո անուն, ինչպես ասենք եբրայերենում, դա Էլոհիմ է կոչվում։ Ինստինկտիվ նախորդ ասենք, որ այս համակարգերը բառայինը, սա երկրաչափականը, թվայինը, սրանք շաղկապած են իրար հետ, շղթային, բայց մենք հիմա գալիս ենք մեկ առ մեկ, հիմա գալիս ենք երկրաչափական։ Հա, երկրաչափական ձևերով։ Հաջորդում։ Ասենք երկրորդ օրը Աստված մենք գիտենք, որ բաժանեց երկու մաս, երկինքի եւ ջրերը, երկինքը արական էր, ջրերը իգական են։ Այդ բաժանումը կադրել եմ նաև այս ձևով, որ երկու շրջանների ձևով փոքրակեր գաղափարների, այսինքն ամբողջ տիեզերական գաղափարը բաժանեցի Աստծո գաղափարի և բաժանեցի Քրիստոսի, երկրային ձևի մեջ Քրիստոսի, այսինքն արարիչը տրհովեց, ոնց որ երկու մասի, Աստծո և Քրիստոսի։ Այդ բաժանումը ինքնին խեցկետնի գաղափարը նշանն է, որ ներքևի գաղափարը աշխատում է դեպի վերև, այսինքն Քրիստոսի գաղափարը, Քրիստոսով դեպի Աստծոս գնալու գաղափարը կա, վերև, իսկ վերևի Աստծո գաղափարը դեպի ներքև է աշխատում, դեպի երկրային պայմաններ։ Այսինքն դա նաև կենտանակերպի նշանն է։ Հետևաբար, եթե այսպես աշճանաբար մենք շարժվում ենք առաջ, ստանում ենք, որ 4-րդ օրը, տվյալ դեպքում այս 4-րդ օրը, սա երկրորդ օրն էր, երրորդ օրը ստացվում է, որ այս գաղափարը նշանն է, որ ներքևի մասը ջրերի և ցամաքի բաժանվեց, վերևում այս մեկ ամբողջական շրջանը դեռ կա, որը արդեն ինքնին ցույց է տալիս Արուսյակի գաղափարը նշանը, որպես Սիրո ամուսնության գաղափար, իգական սկիզբները Եգիպտոսում հայտնի են, որ արեկակը այդպիսի նշան է տալիս կնոջը աղջիկներին և այլը։ Այսինքն մենք բաժանում ստացանք երրորդ օրվա, իսկ 4-րդ օրը բաժանումը արդեն ներքևի բաժանումից հետո վերևն էլ բաժանվեց երկակի սիստեմի, այսինքն նորից օդ և հուր գաղափարի բաժանվեց։ Նույն ստացանք արական օդ և հուր և իգական ջուր և հող։ Հետևաբար, մենք արդեն ունենք 4 տարերկները, 4 տարերկները նաև նրանք ունեն ներհակ հատկանիշները, այսինքն ներհակ հատկանիշները ո՞ն էր, որ ասենք սրանք իրար վրա ազդելու են անպայման։ Այդ փոխադարձ ազդեցությունը դրանք կոչվում էին ներհակ հատկանիշները, դրանք ուրիշտեղ կտեսնենք, թե զարդի ինչպես են զարդի վերածվել։ Հիմա պաստորը մենք ունենք 4 տարերկները, չունենք այն հադիգը, սերմը, բջիջը, որ Աստված 5-րդ օրը տվեց։ 5-րդ օրը ասեց, որ թող ջրերի մեջ բազմանան կենդանիները, երկնքում թռչունները բազմանան իրանց տեսակի պես, բույսերը իրանց տեսակի պես սերմը պտուղտան, այսինքն ես վերցրեցի հադիգը, սերմը դրեցի կենտրոնում, 4 տարերկները ազդեցի հավասարաչափ։ Սա ասեցի, որ կենաց ծառ է, և սա, ինչպես տեսանք, Զվարթնոցի հատակագծումից հենց այս 4 շրջաններն են երևում։ Այս կենտրոնական շրջանը գմբեթի ձևով արդեն, դեպի տիեզերական ձևն է ընդունել, վերտիկալ տեսքում է երևում արդեն դա։ Այսինքն այս կենաց ծառն էր, որը Աստված վերցրեց 5-րդ օրը դրեց, 6-րդ օրը դրեց արդեն տիեզերական շրջանի մեջ, այսինքն առաջին տիեզերական կենտրոնում այսպես։ Հա, դրախտի կենտրոնում, սա փաստորեն դրախտ է, ոնց որ սա դրվածա կենաց ծառի կենտրոնում։ Սա չար ու բար ու իմացության ծառ էր անվանում Աստված,
Ինչու էր իմաստության այդպիսի անվանում տվել, որովհետև իսկապես մենք նոր ճանաչեցինք, որ 5 օրվա մեջ այս ամբողջ գիտելիքները հերթականությամբ կրեց իր մեջը։ Ուրեմն դա իմացության ծառա եւ չարու բարու, որովհետև երկրային համակարգի համար է։ Տեզերական չի, երկրի մեջ ամեն ինչ չարով է, չարու բարու հարաբերությամբ է կառուցված։ Հետևաբար այս կենաց ծառը, որ դրված էր կենտրոնում, պետք է աշխատեր, նորովի աշխատեր եւ ծներ մարդ նաեւ, որովհետև 6-րդ օրը պետք է մարդ ծնվեր։ Իսկ այդ ծնվելու գաղափարը, մարդ ծնվելու գաղափարը այն էր, որ եթե ես վերցնում եմ այս գծագրի վրա նայենք, եթե ես այս կետերից ուղայացնել եմ միջեցնում, շոշափողները միջեցնում շրջանի վրա, այդ հատիկի վրա, ես ստանում եմ այսպիսի երանգյունի պատկեր վերևում, որը արագան է, հուր օդ տարածքի մեջ է, եւ որ 4 տարերտները քայքայվում են, մարդը մահանում է, այդպես բոլոր փիլիսոփական կատեգորիաների մեջ կա, ես նկարված մինչեւ տատեվացի։ Եվ ստացվում է հագարակ երանգյուն պատկերը, որը օկուլտիզմում սա արական է եւ տեղով էլ արական, որտեղ հուր բանի մեջ է, հուր եւ օդի մեջ է, իսկ հող եւ ջուր տարերքի մեջ է, իկական է։ Երանգյան ցերը դեպի հագարակ դրված է, իկական է կոչվում։ Այս գործողությունը ես կրկել եմ տարբեր մյուս կողմերից էլ, քանի որ տարածության մեջ, տիեզերական տարածքի մեջ այնտեղ կապ չունի, վերև ներքև չկա։ Հավասարաչափ բաժանում։ Հավասարաչափ։ Եվ կառուցել եմ նույն այսպիսի ժառ տեսնույն ուղղությամբ, եւ ստացվել է 12 հատ կետեր արդեն։ Ինքնին 12 կետ առաջացել, այսինքն այն խորհուրդն է, ինչ որ 12 կենդանակերպերի տարածքն է բացադրվել, այսինքն կենաց ծառի այդ խորհուրդով մենք ճանաչեցինք այն տարածքը, որը հիմա հայտնի է որպես 12 կենդանակերպերի տարածք, մեր տեսանելի տարածքն է երկնակամարի։ Այսինքն, երբ որ այդ տարածքի գծագիրը կառուցելուց հետո տեսնում ենք, որ այդտեղ հատման կետեր են առաջանում, 40 հատ հատման կետ է առաջանում։ 40 կետերը ուղղակի այս սրանք որ միացել են իրար, այս երանգյունաձև սենց միացրել են, սրանքել են երանգյունաձև միացել, ստացվել է ջրի գաղափարանշան, այն որ ասում էր Աստծո օրկի շրջում էր ջրերի վրա կամ Նոյե շրջում էր ջրերի վրա, նույն համակարգի մեջ է, նույնիսկ Մովսեսին գտան ջրերի վրա, այսինքն նույն համակարգի տակ պետք է մտնել, Քրիստոսին մկրտել ջրով նույն համակարգի խորհուրդ ուներ, այսինքն ամբողջական տարածքը ջրերով էր ծածկված, եւ այդ հատման կետերը ուղի 40 կետ են առաջանում, որը տոնում ենք մենք 40 կետ, 40 մահվան, ծննդյան եւ բոլոր հեքիաթներում առասպել էր ուրտը կա դրանից։ Սա 40 կետ են կաված։ Եվ երբ որ միացնում ենք այդ կետերը միմյանց, ստացվում է այսպիսի մի պատկեր, որը ոնց որ սամնային վիճակում մարդու պատկերն է նստած վիճակում, եւ այստեղ կարևորն այն է, որ դրանք համապատասխանություն ունեն ըստ կենտանակերպերի, ասենք գլուխը խոյին համապատասխանում, ոտքերը ցուլին համապատասխանում եւ այլն։ Ինչպես որ ընդունված է նաեւ այդ գիտության մեջ մինչեւ օրս եղած։ Այո, բազմաթիվ այսպիսի դա համընկնում է, սա։ Այսպիսի տվյալներ կան, բազմաթիվ ժողովրդների մոտ էլ կան այդպիսի տարբեր ձևերի, ասենք դրսևորումներով, որտեղ ասենք թե չեն համապատասխանում ոնց որ այստեղ է։ Կան եւ ստուգ այդպիսի համապատասխանություն ունեցող, Հայաստանում մենք ունենք ձեռագրերում այդպիսի գծագիր ունենք, որ այս նույն ձևը պատկերված, մարդը պատկերված, իհարկե ոչ մերկ շորերով է նկարված եւ նշած են բոլոր կետերը, թե ինչպես են համապատասխանում կենտանակերպերին։ Այսին ես ստացա մի պատկեր 6-րդ օրը, որտեղ արդեն համակարգը ավարտվում է, դրա համար այնտեղ ասում է 6-րդ օրը, որ Ադամ ստեղծեց, ասած բոլոր զարդերը արդեն ստեղծվել են, ասենք տարերտների զարդերը եւ մարդը, որ իշխան կարգեց այդ բոլորի վրա, եթե այդ բոլորը ստեղծվել է, ուրեմն պետք է հանգստանար, այլ անելիք չուներ, ասենք բոլոր զարդերը իրականացվեցին։ Հետևաբար այդ զարդատեսակն է, որ դարել է այդ առաջարկված այդ զարդատեսակն է, որ դարել է մեր բոլոր ճարտարապետական հուշարձանների նախագծման մոդուլը։ Այսինքն ինքը մի գծագիր է, ինքնին արդեն ապահովում է բազմաթիվ գիտելիքներ, որովհետև սա իր մեջ ասենք կրում է տարած չափերի իմաստով էլ, չափել է կրում իր մեջ, որովհետև լսեք ասենք յուրաքանչյուր բացված կենտանակերպից կան 30 աստիճան է տարբերությունը տալիս այստեղ, եւ այդ 30-ը աստղագիտության մեջ էլ է հաշված, որ այդքան է հեռավորությունները, եւ յուրաքանչյուրի արանքում կա 2160 տարի տևողություն ունեն, որովհետև 72 տարվա մեջ արագակ անցնում է 1 աստիճան, եւ այդպես հաշվարկուր անում ես ամբողջ ցիկլը, որը 24000 տարի են գնահատել, մերոնք ասենք 6000-ակներով են արել, ցնանք որովհետև երյակ միացություններ են, ասենք հուր տարերք, հող տարերք, հող տարերք եւ այլ ջուր տարերք, դրանք 6000-ակների է բաժանած եղել, իսկ իրականում 5920 տարի է անում, երբեմն 26000 են ասում բաժանումները այդպես ընդհանրացրած ձևով։ Այսինքն սա նաև տոմարագիտական աղյուսակ է իր մեջ կրում, որ կարելի է դրան հաշվարկներ անել, տիեզերական հաշվարկներ կարելի է։ Այստեղի այդ նույն գծագիրը
Այդ մոդելը լրիվ հակվում է։ Հակել է այստեղ, բացարձակապես հակել է։ Հայաստանին այս կետերը, որ սյուները դրված են Արցախոյակցությունների հեռավորությունը 2666-ը։ Այսինքն 3/4 մասն է, երկարության 3/4 մասն է կազմում։ Հետևաբար այստեղի թվային հաշվարկները ես ասենք օգտագործել եմ նաև ուրիշ համակարգերի վրա, ասենք տեսնեմ թե ասենք Եգիպտոսում, Հնդկաստանում, Հունաստանում ինչպես է եղել այդ նույն երևույթը, որ ես տեսնեմ իրոք սա հայկական մտածողության արդյունք է, թե ինչ-որ ուրիշտեղից է ծագել։ Դրա համար եթե ասենք մենք դիտարկում ենք ասենք ուրիշ ազգերինը, թե կուզ ասենք հնդկական ես Շրի Յանտրան, Շրի Յանտրան պաստորեն այս է մի կառույց է, որը պաշտամունքային կառույց է սարքվածելուց, այդպես է ասվում իր ասում։ Ունի մի նշանակություն, ինչի մասին, որ մենք խոսում ենք մինչ հայկական բառը, այո։ Այո, ոչ որ հայկական մոմենտը զվարթնոցներ, այդ պահը, ինչպես էլ կիր արվել է, ասենք, այստեղ, նույնն էլ այնտեղ է, Հնդկաստանում, այստեղ մեծ չափերի Շրի Յանտրաները էին սարքվում հատակների վրա, այդտեղ աղոթներ էին անում, պաշտամունքային ծեսեր էր կատարվում։ Այսինքն, սրա կառուցումն էլ գնահատվում է, որ սա 1200 տարի առաջ է կառուցվել այս գծագիրը, այդպես ըստ գիտության, Քրիստոսից առաջ եւ չի կառուցվում երկաչափորեն։ Փաստորեն եթե ես վերցրեցի այդ կառույցը, դրեցի իմ կառուցած այս մոդելի վրա, տեսա որ համընկա, բացարձակապես համընկա, ուղղակի անգունագիտային ուղղությամբ է դրված։ Այստեղ երկու հիմնական եռանկյուններն են դրած, որ իրար հատվում են, մնացածները ծակում են այդ եռանկյունները, ծակում են իրանցից այդ հատման կետերից։ Լիովին է համընկնում։ Բացարձակ համընկնում է այստեղ։ Այդ որում եթե ես բարձրությունը ես հաշվեմ այս եռանկյան, սա Քեփրենի բուր գնա։ Հենց իր համաչափական համակարգը ուղղակի համընկնում է Քեփրենի բուրգի չափերին։ Այսինքն 4-7 հարաբերությամբ ստեղծվում էլի։ Հիմա փաստորեն ստացվեց, որ այս մոդուլային, այս մոդուլը, այս համակարգը շրջանդ է, ինչ որ ծագում ունի, մար ծագում ունի։ Եթե ինքը չի կառուցվում ոչ մի կերպ ըստ գիտնականների հայտարարության եւ ստեղ կառուցվում է այս գծագրի վրա, հետեւաբար ինչ որ ծագում է, բանության սկիզբ կա, որ ամբողջ մարդկության համար գրեթե եղել է մի այդպես կատարյալ գծագիր, մի կատարյալ մտածողական համակարգ, որից որ ծագել են նաև մյուսները։ Մենք տվյալ դեպքում եգիպտական համակարգ եթե ես դնեմ, տեսեք, այստեղ եգիպտական համակարգը ելել եմ սխեմատիկ ձևի, ըստ իրանց փիլիսոփայության, ստացել եմ երկիր հող տարածքը քառակուսին, իգական սկիզբն է դրված կենտրոնում եւ արական սկիզբը դրված։ Հիմա ես այս հատու, եթե ես անգունագծերը տանեի այստեղ, սրանց հատման կետում, տեսեք, անգունագծերը տարված են, ասենք, դրանց հատման կետերում կամ երանգունին ես պտտեմ, կարող եմ ստատիվադրքում պտտել եմ, ասենք դրել եմ նաև այս ուղղությամբ, այս ուղղությամբ եւ այլն։ Այդ հատման կետերում առաջանում են կետեր, որոնք որոշակի հարաբերության մեջ են երկու երի նկատմամբ, սա երկու երա փաստորեն։ Եթե որևէ կետ համընկել է այդ հատման կետերից, տիվադրքում ասենք այս կետը, որ հատվել են իրար, սա ուղիղ հավասար է այս բարձրությունը, հավասար է 1.333 երի մաթեմատիկան արժեքն եմ ասում։ Մենք այնտեղ տեսանք, որ հավասար է 2.666, ասենք տեսնա։ Ուրեմն ես այն գծագրի վրա առանց այս մոդուլը կառուցելու մոդելը։ Ինքնինքան ունես։ Ուղիղ ունեմ, ես կարող եմ նույն ձևով հաշվարկել եւ կառուցել։ Այս դա մատրիցա է դառնում, պաստորեն, սա համար կարող է։ Պաստորեն, ես էլ եմ մատրիցա, սա էլ եմ մտել նրա մեջ։ Նրա մասն է կազմում, կենտրոնական մասի տեսը ընդ որում, ոչ թե լրիվ։ Հիմա տրամաբանորեն, եթե տրամաբանորեն նայենք պատմությանը, համասենք մարդկության այդ միգրացիայի տեսությանը եւ այլ, տեսնում ենք, որ հայկական լեռնաշխարից սկսեց միգրացիան։ Այո, ցորենը ցավեց հայկական լեռնաշխարում առաջին անգամ, եւ այն դեռ ճիշտ է, ասում են, որ մենք սնապար չենք, արդեն խոսակցությունի ժամանակ վաղուց անցել է, հաստատարի սնապար լինենք, բայց այդ մասին խոսում են այսօր օտարներն էլ, այդ մասին խոսում են ուրիագիտությունն էլ, որ հայկական լեռնաշխարը, այո, ուրեմն սկիզբներ, եդեմներ, ցորենը ցավեց հայկական լեռնաշխարում, այնտեղ սկսեց տարածվել։ Լավ, բնականաբար, եթե միգրացիան գնում էր Հնդկաստան եւ մինչեւ այսօր հնդիկները իրենց համարում են արիացիներ եկած, ուրեմն մի մասը ասում են Գերմանիայից, այլ մասը ասում են հայկական լեռնաշխարհից եւ այլն։ Հիմա բնականաբար պիտի գիտությունը գնար այնտեղ։ Նույնը Եգիպտոս, եթե չասեմ, որ արը այնտեղ պիտի գնար դառնար Ռա, շուրգար դառնար Ռա, նույնը եւ կենտրոնում պիտի լիներ արը, իսկ Եգիպտոսում հակառակ կողմում Հնդկաստանում պիտի լիներ Ռան։ Սեմական լեզուներում հակառակն ենք արտում, բոլոր համակարգները հակառակ են, մենք տարերի ասենք այսպես կոչվում են, էլի։ Եվ ինչ ես կարծում, բնականաբար տրամաբանորեն այսպես էլ պիտի լիներ, բայց հիմա սա փաստորեն ցույց է տալիս, որ այս սա իսկապես մատրիցա է դառնում, դառնում է իսկապես մայր մտածողությունը, որից ծնվում են սրանք։ Ուրեմն սա երկաչափական ձևերի մեջ ենք սա ասում։ Օրինակ տեսեք, այստեղ հունական մոդելն եմ սարքել, այս տեսեք կենտրոնում դրված են նույն տարերկները, 4 տարերկները կենտրոնում հատիկը, այն գծագիրը, որ ես ունեի, ասենք կառուցել եմ, որ կառուցում եմ հական տաճարները վրա, այստեղ կարծես ավելնորդ է դառնում։
դրա համար ես փնտրեցի, թե ինչու Հունաստանը ուրիշ տեսակ է։ Հաստատ այստեղ կենտրոնում դրել եմ այդ նույն կենացառը, դրսից դրված են նույն հեռավորությունների վրա, ոնց որ այնտեղ էր, դրված են նորից 4 շրջաններ, արդեն մեծ չափերի, կրկնակի չափ, իսկապես այնտեղ աստվածները ոնց որ կրկնակի մեծություն ունեն մարդկանց նկատմամբ, և Զևսը, գերագույն աստվածը, ոնց որ ապրում էր Օլիմպիոսում, բայց մարդկանց հետ էր անդադար հարաբերության մեջ, կենակցում էր գեղեցիկ կանանց հետ, հերոսներին ծնվում, աստվածներին ծնվում և այլն։ Այսինքն նրանց տաճարի կառուցվածքը, եթե այսպես դիտարկենք տաճարի կառուցվածքը, լինում էր երկինքում չկար, վերևի մասը չկա, տեսեք ճակտոնն է առաջանում, այսինքն այս տարածքի վրա է կառուցվում իրենց տաճարները, և ճակտոնում էլ պատկերվում էր այդ աստվածների արարողությունները, ծնունդ և այլ, իսկ ներքևում արդեն անդրշիրիմյան աշխարհ են, այսինքն Հունաստանում անդրշիրիմյան աշխարհի գոյությունը կար, և երկինքը չկար, տիեզերական մասը չկար, Օլիմպոսից վերև չկար, իսկ մեր մոտ բացարձակ երկուսը միասին են աշխատում, սրանք այս ամբողջական տեսանք են գծագրերի մեջ, տեսակ, որ այդ գծագրի այս ծայրի-ծայրի-ծայր օգտագործում, այսինքն առանցքային երկարությունը արևել կարևոտ կարասկեն, լրիվ էս գծագրի ամբողջական մասն է կազմում, եթե մենք դիտարկենք, ասենք Պարֆենոնը, այս տաճարն է կառուցվել նույն ձևի են կառուցել, և թվերը բոլոր հատումներից ինքը դրի ցույց է տալիս, և ընդ որում գաղափարական կողմն էլ է բացադրվում, ասենք ինչի հունական տաճարը այս տեսքը ունի, եգիպտական տաճարը ինչի բուրգի տեսք ունի, ինչն է ծագման է բխեցվել, ինչու հայկական տաճարները տեսք ունեն, ինչին սրա ամբողջ հիմքի վրա է, անկապ չի լինում ոչինչ, եթե ասենք վերցնենք, ասենք առասպելը վերցնենք, հունական առասպելը, որ Զևսը հաղթելով ասենք Քրոնոսին աշխարհին տիրում էր, բայց իմացա, որ երկվորակա ծնվելու, ասենք տիեզերակարգի վրա երկվորակի ժամանակն էր գալիս արդեն, ուրեմն պետք է ծնվեն երկվորակները և աշխարհը տիրեին, իրանից խլեին, դրա համար ինքը կուլ տվեց երկվորակներին դեռ չծնված, և գլուխը ցավում էր, բան կանչեց Հեպեստոսին, գլուխը ճղեց և գլխից ծնվեց Աթենաս պալասը, երկվորակների փոխարեն երկու անունով Աթենաս պալասը, որը զինավար ծնվեց, ասենք սաղավարտով, նետով և այլը, ասենք ցույց տվեց այն համակարգը, որ երկվորյակ աղեղնավոր համակարգը ամբողջությամբ համընկավ Զևսի իշխանության տակ ընկավ, ոնց որ, ասենք ինքը տիրեց այդ աշխարհին, իրա ուղեղից մտքից եկած, դրա համար այս երկվորյակի նշանը դրեց ստիլոբադը վրա և դարձավ պաշտամունքային, ասենք ինքը պատիվ Աթենաս պալասի պաշտամունքային հիմքում դրեց երկվորյակի նշանը, և շուրջն էր շրջապատված էր աստվածների սյուներով, աստվածների քանակով։ Նա վերադառնանք մի պահ Զվարթնոցին դարձյալ, Կարնե ջան, մեր ժամանակ մի քիչ ժամանակ է ցավոք սրտի, և ասեմ նաև սիրելիներ, այս նյութը շատ խիտ նյութ է, և բավական ծանր նյութ է, և մենք հավակնությունը չունենք այսօր մանրամասը բացատրություն տալու, թե իսկապես ինչպես է պրոցեսը տեղի ունեցել, թե ինչից ինչը և այլն, հիմա սա պարզապես տարսել որպես պատկերացում է, պատկերացում թե ինչում է, օգնեք այդ հարցում, օգնեք չասենքը, օգնեք ձեզ ինքները ձեզ օգնեք, որպեսզի այդ իմացությունը ունենաք, այդ գրքեր հրատարակվեն, ինքները ձեզ պիտի օգնեք, սիրելիներ, հիմա, վերադառնալով Զվարթնոցին, հիմա մենք գանք բանը, bottom line ամերիկացու ասած, ունենք մի սխեմա այստեղ Զվարթնոցում, այո, Զվարթնոցը ինչպես ասացինք հայ մտքի իմաստության տաճար եմ անվանել, այդպես, որտեվ եթե խտացած այդ ամբողջ գիտելիքները ինչ-որ նոր դիտարկեցինք, ավելի մանրամասը խտացված է սրա մեջ, և բացի այդ ես սա անվանեցի նաև սա ադամակառույց, ադամակառույց, որովհետև ադամի գիտելիքն էր, որ այստեղ ֆիքսվել է, այսինքն ինչ-որ պատմեցինք, մինչև այդ խոսում էինք ադամակառույցի մասին, հետագայում ջրեղեղով այդ ադամակառույցը ծածկվեց, որովհետև նկարագրումը որ վատացել էր և այլ, այդ ջրեղեղով ծածկվեց այս տաճարը, հատակագիծը ծածկվեց, այդպես ոչ թե ուղղակի ջրով, այլ սիմվոլով ծածկվեց, և դրա վրա կառուցվեց ասենք Նոյի խորուրդը եկա, որ ջրերի վրա եկավ նստեց Նոյի նավը, իր ատրիբուտներով, հաջորդ շերտը պիտի կառուցվեր, և նավի մեջ տեղադրված էր աստվածային բոլոր առարչակված, արարված այդ կենդանիներ, գույսեր և այլը, և նորից առարչություն տեղ ունեցավ Նոյով, և աշխարհի այրուրը դարավ, դրա համար ինքը իջավ, և առաջին ինչ արեց, ագիտ ընկեց, այսինքն այդ խաղողը, ես ոնց որ Քրիստոսն ասում է, ես եմ ճշմարիտ որդատունգը, այսինքն դա գալիս է դերևս Նոյի գիտելիքից է գալիս, որ Նոյը ինքը դարավ մարդկության այրունը,
Եվ հետևաբար ուրեմն Նոյի պատմությունը գրվել է վերտիկալ տեսքի վրա, ուղայաց տեսքի վրա, այսինքն եթե ես ջրով եմ ծածկում այդ տարածքը, ընդհանրապես ջուր գաղափարանշանով ծածկվում է, տեսեք, ստեղ ստացվում է այսպես մի պատկեր, որը ամբողջ տարածքը ծածկված է այս խաչաձև նշանով, որը տաթևածին 20 կողմանի խաչ է անվանում, այդ երեք խաչեր են դրված իրար վրա, խաչաձև նշաններ է դրած, որը ջուր է կոչվում, ասին ջրհեղեղի այդ պատմությունը ջրով ծածկելն էր, զարդով ծածկելը, ինչ է տալիս առավելություն սա։ Ասին Թորոմանյանի մոտ հայտնի է, որ Թորոմանյանը այս գալերիան ծածկելու համար այստեղ աղեղներ է գցում, այս արծվախոյակներից մինչև այս Սյունասրայի այս Սյունի վրա եւ հրաշքով ասում է այսպեսի կառույց ոնց կարող է այս բարակ Սյունի վրա եւ այդպեսի հզոր կառույց պահել, ճիշտ է, նման կառույց նաև հետագայում ստեղծեց Տրթադը, Զվարթնոցի նմանատիպը Անիում սարքեց, բայց 3 տարուց հետո ճակ տվեց, երևի չգիտակցելով, թե էությունը ինչու է տաճարի, եւ ընդեղ էլ է նույն ձեւի, այստեղ էլ է ամրացված նորից, 3 տարուց հետո այստեղ էլ է նորից ամրացված, այսինքն իսկապես այդ աղեղը եղել է, բայց եթե մենք նայում ենք այս կառույցին, որը Զվարթնոցում չպետք է լիներ այդ տիպի, ոնց որ ասեն Գագիկաշենը, որտեղ Գագիկը ճարտարապետ էր եւ գիտակցում էր այս ծածկելու համար միակ ձևը հետ էր, աղեղ գցելն էր, որոնն էլ բերել է հագասության, ասենք թե գիտության մեջ, որ չի կարող այդպես լինել, Մնացականյանը հերկում է այդ սիստեման, էլ է աղեղները գցում է, բայց զրկում է երկրորդ հարգից, որ առաջի հարգը երկու հարգ է։ Բարակային, որ Թորոմանյան ասում է, որ երկու հարգ է։ Երկու հարգ է, որտեղ ինքը պեղումների ժամանակ տեսել է, երկու հարգում եղած պահպանված նյութեր է տեսել և այլը, այսինքն չափի մեջ չէր տեղավորվում։ Քանի որ աղեղ դնում, որտեղ աղեղը դնում ես, արդեն բարձրանում է։ Մի հատ էլ նորից աղեղ դնում ես, հիմա երանգյունիների պարագային հատում է։ Այդտեղ վերանում է աղեղի խնդիր, լայնանից աղեղի խնդիրը վերանում է, որ երանգյուն սեպերով իրար հակում են եւ ծածկում են։ Եվ որ նայելու ես տագից, ոնց որ ալիքաձև ֆորմաներ լինի, ասենք ջրի ալիքներ, ասենք երանգյուն իրար մեջ հակած։ Եվ ստացվում է իսկապես, որ այդ ադամակառույցը ջրով ծածկվեց։ Հիմա եթե ջրով ծածկում ենք, ստացվում որ վերտիկալ տեսքը ես կարող եմ կառուցել։ Այսինքն ստացվում ես պիտի տեղավորեմ այդ չափերի մեջ տեղավորվեմ եւ ի՞նչ է ստացվում, որ այս ամբողջ տարածքը բարձրությունը ստացվում է 43.20, այսինքն Արարատի հարաբերական բարձրությունը, այսինքն այն ջրերը, որ եկան լցվեցին, նոր նավ եկավ, նստեց 10-րդ ամսի առաջի օրը, նստեց Արարատի վրա, ստեղ իսկապես այդ ուղիղ 43.20 է ստացվում։ Առաջին հարկը ստացվում է 2 հարկ, որի բարձրությունը հավասարը 144-ի, այսինքն 14.4-ի, որը 6-րդ օրվա թիվն է, այսինքն Ադամի օրվա թիվն է, որ 6-րդ օրը ստեղծվեց Ադամը, այսինքն 6 անգամ 24, էլի 141 ասպարեզա կոչվում այդ 144-ը, եւ հաջորդ փուլերը 7.20 են ամբողջ սրան գումար, եւ համաչափական իր ամբողջ համակարգը ցույց է տալիս, նույնիսկ գծագրի էֆեկտն է ստացվում, էլի որ որտեղ պետք է թեքվեն, ոնց պետք է գնան, որտեղ բացված գարաժանա թելադրվում է, դա ինքը թելադրում է, դա ինքը թելադրում է, եւ համաչափությունն է թելադրում, եւ կառուցումն էլ է թելադրում։ Շատ լավ, գիտես ինչ, ասենք ստացվում է, որ մենք սենց ստացանք մի մոդել, աշխարհընկալման մոդել, որը երկարգի բնույթ ունի, արդեն երկու խնդիր ա լուծում, գաղափարական երկու խնդիր, ճաշված այդ համաչափական մաթեմատիկան այդ ճշտությունները, որ աշխարհի առաջի գիտելիքը, ադամագիտելիքը գոյություն ուներ եւ ստեղ գոյություն ուներ, հանձինս ասենք Տիր Աստծո տաճարի, որ սպիքսվելա եւ դրա վրա կառուցվելա նոր տաճարը, հայ ժողովրդի աշխման բարգավաճման հարատեման գաղափար ցույց տվող կենաց ծառը, նրան կենաց ծառը, վերտիկալ տեսքն էլ Նոյի ջրհեղեղի պատմությունն է գրում, ասենք ինքը կրեց երկու այդպիսի հզոր առարջությունների գաղափար իր մեջ, ասենք կառուցը դարավ դուրս եկավ սովորական կառուց կոչվելու մագարտակից, նա չդարավ, որ շենք սարկեցինք պաշտամունքային այդպեսի սեր։ Այստեղ նաև մի նրբություն, որի մասին դու ինձ մեր զրույցի ժամանակ դու ասացիր, որ նման չէ հայկական պաշտամունքային, ուրեմն քրիստոնեական շրջանի տաճարներին, եւ պատճառաբանեցիր դրանով, որ սա գալիս է ի սկզբանե, այս մտածողությունը հիմքի մտածողությունն է։ Այո, քրիստոնեական տաճարները, որ ունես հիմա այստեղ գծագրերը, ես չգիտեմ ժամանակ ունենակ ներկայացնելու թե ոչ, դրանք նույնպես հակնում են այս ուրեմն մոդելի մեջ, բայց հակնում են մասամբ։ Չէ, այսպես է, ոչ թե մասամբ, այդպես չի էլի, ասենք թե ես ինչ եմ ուզում ասեմ, ես եթե ասեմ, եղել է այդ մտածողության մոդելը, հայ ժողովուրդը ունեցել է, հաջորդ փուլում, երբ որ արդեն քրիստոնական շրջան ենք եկել, նրանք չպետք է մանգային նոր նախագծման մեթոդ, նոր համակարգ, եւ այլն, եւ այլն,
Այսինքն այդ նույն նախագծման, այդ աշխարհաճանաչության նույն մոդելի վրա նոր գաղափարախոսական խնդիր են լուծել, որը բերել է, ասենք թե առաջի դարերում, ասենք 4-րդ դարում, որ առաջի կարուսները սարկում են, սխեմատիկ մարդու ձևով էին սարկում, ասենք խորաններ, որ դուրս ցցված էր մագերեսից, ուղղանյուն մագերեսներ 4 հատ սյուներ էր, ասենք, կամ առաջի միանավները չունեին այդ սյուները, ասենք սխեմատիկ մարդու ձև էր, ասենք Քրիստոսի ոնց որ խորհրդանշով կառուց էր. Հետո երրորդության հաղթանակի ժամանակ արդեն երրորդությունը, որ ընդունվեց որպես այդպիսին, Հայաստանում եռանավ սարքվեց. Այդ նույն պատկերը կենտրոնում սյուներ դրեցին, ստացանք եռանավ, 4 ավետարանիշների սյուներով խորհրդանշով եռանավ կառուց ստացվեց, այդ թե օրինակ հասախնայի օր, այդպիսի մենք տաճարներ ունենք այդ դարերի, 4-րդ դարից սկսած. Իսկ արդեն 7-րդ դարում, երբ արդեն հաղթանակ տարավ մի աստվածության գաղափարը, այսինքն երրորդությունը տիրեց, հասկացան, ինչ բանը պաշտպանեց մի աստվածության գաղափարը, ինչ ասին որ երրորդությունը մեկ է, միևնույնն է, էլի ասենք երրորդությունը Աստված, Սուրբ Ոգի Քրիստոս, դրանք մի աստվածություն են, մենք իսկ բանը այդպես են դառնում, հա, բայց աստիճանաբար ճարտարապետության մեջ նորովի դրսևորվում է դա, եւ երբ որ կենտրոնագմբեթ կառուցվի, այդ ամբողջ երրորդությունը, 4 տարերքները, 4 սյուները, ավետարանք ձգտվել Աստծուն մեր գմբեթով, դրա հիշում ենք երազը, ասենք թեգուս նկարագրենք, որ երազը տեսավ Գրիգոր Լուսավորիչը, որ գմբեթը գան է, եւ այլը, սյուները մարտիրոսներն են եւ այլն, ասենք նման խնդիրների հագեցում եղավ, ասենք խտացվեց նորից նորովի քրիստոնական գաղափարի տակ խտացավ, եւ այդ խտացումն էր, որ նորովի էր խտացվել քրիստոնյաբար եւ տարբերվում էր Զվարթնոցից, ասենք Զվարթնոցը ուղագի աշխարհի մոդելն էր, աշխարհի մտածողության, աշխարհաճանաչողության այդ մոդելներ, իսկ այստեղ արդեն դրվեց նաև նոր քրիստոնեական գաղափարի տակ։ Բայց նոր է քրիստոնեական գաղափարը Հայաստանում։ Հետարքինն է, որ ասենք նախորդ հավաքման ժամանակ խոսում էինք գաղափարի հետ, մենք խոսում ենք եմ ասում, որ Քրիստոսը բերեց սկզբի գաղափարը։ Այո, ես էլ եմ այդ կարծիքին, որ ես նույնիսկ գծակիր ունեմ, որ ասենք թե առաջի օր, երբ որ բաժանումա տեղ ունենում, առաջի օր, որ բաժանեցին մութի եւ լույսի եւ տրամագծով շրջանը բաժանին չէ։ Այդ երկու շրջանակը Աստված եւ Քրիստոս։ Հա, բացի այդ Քրիստոսի, ասիկն են առաջի օրը, հենց որ բաժանվեց մութի եւ լույսի, տրամագծի եւ շրջանի հարաբերությամբ, հենց Քրիստոսին նաձում, չէ, ես եմ աշխարհի լույսը։ Իսկապես այդ գործողությամբ, առաջի օրը գործողությամբ ճիշտ եւ ճիշտ ցույց է տալիս Քրիստոսի տարիքը, 33, ասիկն 12-ը կենթանակերպերով, եթե նայում ենք, դիտարկում ենք, եթե ասենք նայենք այս կենթանակերպերի շրջանի վրա նայենք, պարզ երևում է, էլի դրանք, որ այդ 12 թվի վրա երևում։ Ասենք թե սենց դնենք, նայենք, տեսնենք, որ եթե այսենց կիսեցինք այս շրջանը երկու մասի, մութի եւ լույսի, այստեղ ասենք 12-ը ձուկն է, 1-ը խոյն է, այստեղ ցուլն է 2-ը, երկվորյակը 3-ն է, քսկետինը 4-ն է, եւ այս մինչեւ կույս, կույս կենտանակերպում ծնվեց, չէ՞, կույսի ծնվեց, ասենք կույս կենտանակերպի հետ եմ կապում ես հետա, եւ այս ամբողջ, եւ ուստի ծնվելուց հետո անմիջապես համբարձվեց երկինք, գնաց դերձեր ձուկ կենտանակերպ, խոյից եկա, որից կույսով գնաց ձուկ կենտանակերպ, եւ իսկապես 2000 տարի առաջ արեկակը մտավ ձուկ կենտանակերպ եւ սկսեց նոր ցիկլը, հետեւաբար այս թվերի քանակը գումար հետո գումար գուղի 33 է, ասինքն ինքը ի սկզբանե կար հայերի համար, հայերի համար կար ի սկզբանե, եւ ես ինչի՞ եմ սա, ինչի՞ եմ բերում, որ ասեմ Զվարթնոցի այդ կառույցի մեջ, Զվարթնոցի հարավարտի մեջ, քանի որ դու ինձ որ ցույց էիր տալիս կոմյուս գծագրերը, որ ցույց էր տալիս մյուս գծագրերը, նրանք նույնպես գալիս ու համընկնում էին Զվարթնոցի հետ։ Այդպես է պետք լինի, որովհետև այդ նույն համակարգի ծնունդն են իրենք։ Այսինքն բոլոր կառույցները քրիստոնեական շրջանի դարձյալ գալիս եւ հակվում են դրա վրա։ Անպայման։ Տարբերությունը միայն այն է, որ ասենք մենք գաղափարական խնդիրն ենք փոխում։ Ասենք Եգիպտոսում գաղափարական խնդիրը ո՞րն էր, որ Եգիպտոսի պարագան ես չեմ, Եգիպտոս թողնա Եգիպտոս։ Հա, չեմ ասում, համեմատական նաև լինի, որ իսկապես եթե մենք նոր գաղափարական, երբ որ խոսում ենք Եգիպտոս, Հունաստան, Հնդկաստան, արդեն ասեցինք, չէ՞, որ դրանք համընկնում են, բայց թերի են, այն իմաստով են թերի, որ լրիվ չեն լրացնում։ Ամբողջական չեն կազմում, մեր կառույցը ծայրից ծայր կրում է, ամբողջ դիեզերական խորհուրդը մեջը կրում է, այնտեղ կիսվում են։ Դրա դեպքում այդ մեր քրիստոնեական տաճարներն են կրում այդ խորհուրդը, նրանք չեն հեռանում սրանից, բացարձակ չի հեռացած։ Հիմա ուրեմն այստեղ երկրորդ բանը, փիլիսոփայական ուղղությունն է փոխված։ Երկրորդ բանը հետևյալը, որ այս համակարգը, որ դու ելել ես քեզ համար երկարատև աշխատանքի շնորհիվ,
ինքը փաստորեն համընկնում է այն համակարգին, որով կառուցված է Զվարթնոցը, գոնե այդքան ասենք, չէ՞, ուրեմն երկու անձինք տարբեր ժամանակներում, մեկը այսօր, մյուսը ես չգիտեմ երբ, եկել հանգել են միևնույն գաղափարին, եւ հանգել են միևնույն գաղափարին ոչ միայն գաղափարով, այլ հանգել են երկրաչափական ֆորմաներով եւ թվերով եւ այլն, ըստ նշանակում է, որ նախ դա օբյեկտիվ է, այսինքն դա պատահականություն չէ, եւ երկրորդը, որ ամենայն դեպս մենք հիմա ճիշտ ճանապարհի վրա ենք, այդպես հասկանալ, այդպես պետք է հասկանալ, բայց ես չեմ ժխտում, ասենք որ ուրիշ ճանապարհ կա դրան հասնելու, ասենք դե մեկ ուրիշը փորձել է մոդուլային համակարգով հասնելու եւ այլն, դա դեռևս չի արտարածվում նրանց մոտ, ասենք չի արտարածվում, ինչով է թերի դրանցից, դրա համար եմ ասում, նրանցը թերի էր նրանով, որ նրանք գաղափարական բովանդակությանը չէին ապահովում, շատ լավ, դա ուրիշ բովանդակությունը կա դեռ, մենք դեր պիտի խոսենք, չէ՞, պիտի խոսենք նաեւ Արմենի մասին, թվային աշխարհի մասին եւ այլն, եւ քանի որ հիմա այս հաղորդումը արդեն պիտի վերջանա եւ մենք պիտի շարունակենք հաջորդ հաղորդմանը, մեր զրույցը, ես երկու խոսքով ուրեմն մեր սիրելի ազգակիցներին դիմեմ, ուրեմն սիրելիներ, ինչպես ասացի, տարողունակ նյութի եւ մենք հնարավորություն չկա շատ մանրամասներ մեզ բոլորը, այս տրվում է որոշակի պատկերացում եղածի վերաբերյալ, որի ամփոփում փաստորեն սա է լինում, որ այո, կա այդ իմաստությունը եւ այդ իմաստությունը մենք փորձում ենք այսօր պեղել եւ կարծես թե հաջողություններ ունենք, ինչու, որովհետեւ սա նաեւ շահկապված է այլ գիտությունների հետ, որոնց մասին կխոսենք հաջորդ մեր հաղորդմանը, որի ուրեմն պրպտողներից մեկը նաև մեր Կարլենն է դարձյալ, եթե չեմ սխալվում, այդպես է, չէ՞, համակարգերի եւ այլի վերաբերյալ, եթե համակարգ է, ուրեմն պետք է բոլոր ձևերի մեջ Երևանը ուղղակնի, հիմա առայժմ մենք տեսնում ենք, սիրելիներ, աստված բոլորիս հետ, ամպերանք եւ հավատք։